Մենք ներկայացնում ենք Partners Business ակումբը եւ արդեն շուրջ 2 տարվա հետեւողական եւ անընդմեջ աշխատանքի արդյունքում մենք ասպարեզ ենք գալիս իրական, չափելի եւ տեսանելի արդյունքներով։ Բացի շատ կարևոր գիտելիքներ ձեռք բերելուն, նաև տեղական ու միջազգային գործընկերային կապեր ստեղծելուն, մենք մեր ակումբի մի անդամակցի հետ նաև շատ հաջող համագործակցություն ենք սկսել արդեն ԱՄՆ-ում։ Ակումբին անդամակցելուց հետո իմ շրջանառությունը մեկ տարվա կտրվածքով աճել է 10-ից 12%-ով։ Ի շնորհիվ ակումբի կազմակերպած պրոֆեսիոնալ թրենինգների եւ այն իմ բիզնեսում կիրառելու հաշվին։ Ունենալով ակումբի աջակցությունը եւ մեր ակումբակիցների ոգեշնչումն ու սատարումը, Grey Studio-ն այսօր արդեն ունի մասնաճյուղ ԱՄՆ-ում։ Մեր այս տարվա բիզնես այցը դեպի Բալի շատ հագեցած էր դրական եւ արդյունավետ հանդիպումներով, ինչի արդյունքում արդեն հստակ ձեռք բերված պայմանավորվածությունների շնորհիվ մյուս տարի մեր արտադրամասը կգործի նաև Բալիում։ Ես բացեցի իմ մանկապարտեզի նոր մասնաճյուղը, քանի որ թիկունքում ունեի ակումբի աջակցությունը եւ անփոխարինելի ուժը։ Ակումբի շրջանակներում իմ գրանցած արդյունքների մասին ես շատ փակագծեր չեմ բացի։ Միայն կասեմ, որ Partners Business ակումբը պարզապես ակումբ չէ։ Դա կյանքի շրջադարձային փուլ է իր անսպառ հնարավորություններով եւ հաջողություններով։ Ես արդեն 2 տարի ակումբը անդամ եմ։ Ակումբի միջոցով ես հանդիպում եմ նոր բիզնեսմենների հետ, ակումբը կազմակերպում է նոր բիզնես ֆորումներով, ակումբը կազմակերպում է նախարարները հետ հանդիպմաններ են, ակումբը կազմակերպում է մեր համար այլ երկիրները մենք բիզնեսմենները հանդիպման, ուրիշ երկրի բիզնեսների հետ ծանոթանալու, բիզնեսներ են բերենք, մեր պայմանագիրներ են բերենք մեր երկիրը համար, մեր բիզնեսը համար։ Տարվա սկզբին Դուբայում ակումբակիցների հետ միասին արժանացա հեղինակավոր մրցանակի, ապա Հայաստանում նոմինացվեցի տարվա հայուհի անվանակարգում։ Բացի այս բոլոր հակիրճ, բայց հսկայական հնարավորություններից, ակումբը տալիս է նաև գործերից եւ առօրյայից կտրող հաճելի ժամանց, արդեն հարազատ դարձած մարդկանց հետ։ Ես ակումբի նոր անդամներից եմ։ Այստեղ շատ ջերմ, հարմար միջավայր է։ Ամենակարևորը մարդիկ անկեղծ են, որը իրականում շատ է պակասում մեր հասարակությունում։ Մենք երբևէ ուղղակի խոստումներ չենք տվել։ Մենք ունեցել ենք ձեռքբերումներ, շոշափելի արդյունքներ։